Սպարտակ քեզ հարցնում։ Ամեն գնով ուշադրություն հրավիրել ձեր ուժի վրա։ Դրա ՕԳԳ-ն որքանով է բարձր ձեր գնահատմամբ։ Նայեք, ես կարծում եմ, որ մենք շատ կարևոր կամք ենք դրսևորում, սենց գործողություններով, ցույց տալով, որ մեր քաղաքացիներին ինչքանով ենք տարբերվում մենք այլ քաղաքական ուժերից։ Որովհետև եթե դու ունես պայմանական վարչական ռեսուրս կամ լիքը փող, հեշտ է համերգներով, տաշտմբլներով կազմակերպել քարոզարշավ։ Իսկ մենք դրա փոխարեն անում ենք լուրջ կամքի դրսևորում ու այնպիսի տեղերում, այնպիսի ձևով ենք հայտնվում, որ ոչ մեկ իրեն այդպես չէր պատկերացնի։ Դա մեր համար, մեր գործողությունների ընդամենը մի մասն է, որովհետև մենք դրանից բացի նաև անում ենք քարոզարշավի մյուս գործողությունները ևս։ Դա կլինի թե թռուցիկ բաժանել, թե տարբեր տեղեր հարցազրույցների գնալ, դա կլինի թե մենք մեր պիկապը ունենք, ավտոբուսը ունենք, որոնք ի դեպ տարբերվում են, չգիտեմ, տեսել եք, ենթադրում եմ դրանք։ Ենթադրելի է, որ կոնկրետ տեխնոլոգիաներ են, որոնք մշակվում են կենտրոններից, ովքեր են մշակում։ Հա, դու երևի մտածում եք հեսա բանը, կբացահայտեմ, որ մեր հետևում կանգնած է Նեթանյահուի մյուս խորհրդականը, բայց ցավոք սրտի ես նշեցի, որ մենք 50 միլիոն դրամ ենք կարացել գտնել այս ամբողջ գործողությունների համար։ Գտել ենք հետևյալ կերպ, մենք բացել ենք բոլորին դեմ եմ կայքը, որտեղ մարդիկ գրանցվել են ու մեզ ամսական բաժանորդագրվել են, ինչպես նաև մեր անդամներն են գումարներ փոխանցել։ Այո, մեր հաշվետվողականությունը ի տարբերություն շատ քաղաքական ուժերի այնքան թափանցիկ է, որ մտնեք մեր Facebook-յան էջ, կտենեք, որ մենք ամեն ամիս հրապարակում ենք մեր ծախսերի եւ եկամուտների մասին տեղեկատվություն, առանց նայելու թե օրենքը ինչ է պահանջում, որտեղ օրենքը պահանջում է ինչ որ օր հրապարակել, դուք հիմա որ քաղաքական ուժերին դիմեք, իրանք մենակ ասելու են կամ գրեք շտաբից կարձագանքեն կամ վերջի օրով մի բան կհրապարակեն։ Պարոն Կիրղոյան, այսինքն վստահեցնում եք, որ ձեր պրոյեկտի հետևում ուրիշ ուժերի ականջներ չկան, ուրիշ մարդ կա, Նայեք։ որովհետև տեսակետներ կան, որ պրոյեկտ եք ինչ որ, չեմ շեղի, անուն չեմ տա, բայց ասում են, չի բացառել, որ նաև իշխանական պրոյեկտին եք։ Մենք ի սկզբանե այդ խոսակցությունները շատ էին, երբ որ մենք սկսեցինք բոլորին դեմ եմը, ինչ որ պահից հասկացանք, որ պետք է այդ կասկածները ցրենք եւ ցույց տվեցինք, ովքեր են մեր հետևում կանգնած։ Դուք այսօր էլ տեսել եք, գիտեմ ուր է գնաց, հա, մեր սուպերհերոսներն էին, ովքեր որ մեզ ուժ են տալիս, մենք էդի բերեցինք, ցույց տվեցինք։ Մյուս քաղաքական ուժերի հետևում կանգնածներին ոնց որ ոչ մեկս չենք տեսել։ Մենք այնքան թափանցիկ ենք, որ չթողեցինք ընտրություններից մի քանի օր առաջ բացահայտեինք, այլ դեռևս չմեկնարկած պաշտոնական քարոզարշավի զգուշ եք, զգուշ եք։ Սպայդերմենն է, ասեմ օգնի։ Հա, մենք հələ այդ ամեն ինչը չսկսած պաշտոնական, մենք մեր հետևում կանգնած ականջներ կասեք, ուժեր կասեք, թե սուպերհերոսներ, մենք ամեն ինչ ցույց ենք տվել, ուժի ցուցադրությունը տեղի է ունեցել, քաղաքական ուժերը դրա մասին, ինչպես նաև շատ ավելի կարևոր է, որ մեր քաղաքացիները դրա մասին կարծում եմ արդեն տեղյակ են, ու իրանք հունիսի 7-ին կարծում եմ կգան ու կքվեարկեն բոլորին դեմ եմ։ Քվեաթերթիկ համար 2-ը։ Մարզերում էլ եք արդեն հասցրել լինել, ինչպիսին է տպավորությունը քաղաքացիների, ինչ խնդիրներ կան մարզերում։ Մարզերում մենք տարբեր մարզերում արդեն եղել ենք ու շարունակելու ենք, ի դեպ այս շաբաթ էլ գնալու ենք Աշտարակ, Աբովյան եւ Էջմիածին։ Մարզերում կարող եմ մի բան հստակ ասել, որ իմ աչքում տարբերվում է, մարդկանց հետ շփման ժամանակը շատ ավելի երկար է լինում, մարդիկ ավելի են պատրաստ քո հետ մտնել այդ խոսակցության մեջ։ Երևանում շատ դեպքերում լինում է դեպքեր, որ մերժում են այդ պրոցեսը, բայց մենք այդ խնդիրը չունենք, Սպայդերմենին մեր հետ տանում ենք ու այդ մերժող չկա, որովհետև ոնց կարելի է մերժել Սպայդերմենին։ Դուք ոնց կմերժեիք։ Ես չեմ կարող։ Ավելին ասեմ, մեր թռուցիկներն էլ, չգիտեմ դուք տեսել եք թե չէ, այնքանով է տարբերվում, որ իրա մյուս կողմում մենք ոչ թե գրել ենք մեր ծրագրերը, որոնք որ քաղաքացիները վերցնում են ու մոտակա աղբամանն են նետում, մենք կարևոր խորհուրդներ ենք գրել, ինչպես ազատվել, ասենք, գինու հետքից եւ այլն եւ այլն, որ մարդիկ դրա վերցնեն, տանեն եւ իրենց համար օգտակար լինի։ Մենք սարքել ենք թռուցիկներ, որոնք օգտավետ են։ Իհարկե ChatGPT-ն մեր գործին խփում է, որովհետև այդ բոլոր հարցերի պատասխանները կարում են նաև այդտեղ գտնել, բայց դե ով գիտի, մի օր որ ինտերնետը անջատվի, մեր թռուցիկը կօգնի լիքը հարցեր լուծել։ Պարոն Կյուրեղյան, տեսեք, լճի հետ կապված ուզում էի հարցնել, քաղաքապետարանից մեզ տեղեկացրին, որ այսօր սանիտարական մաքրման օրն է ու ամեն շաբաթ մեկ օր լինում է նման աշխատանքի համար։ Արդյոք դուք տեղեկացել էիք, հետաքրքրվել էիք այսօր լճում ջուր լինելու է թե ոչ։ Մենք ստուգել էինք, քանի որ ակցիա էինք կազմակերպում, մենք ստուգել էինք եկել էինք, ստուգել էինք, նայել էինք այդ ամեն ինչը։ Ես չեմ ուզում գնահատական տալ, որ քաղաքապետարանը հատուկ դա հենց այսօր կազմակերպեց, բայց մյուս կողմից, ասենք նույն մեր ավտոբուսի հետ կապված Չանգռլը, այդ վստահ եմ ես դա հայտարարում եմ, թող իրանք հակառակը փորձեն հայտարարեն, ես համարյա վստահ եմ, որ իրանց մոտ չանգրողների բաժինն էր եկել արել։ Էս էլ երևի ջուր ծեծողների ենթաբաժինն է զբաղվել այսօրվա ակցիայով։ Մենք այդ ամեն դեպքում դրա հետ խնդիր չունենք։ Մենք ընդհանրապես չենք ընկճվում, մենք հարցի լուծում տվել ենք։ Եթե ճիշտ նավակը լիներ լճում, մենք հակառակ արեցինք, լիճը եղավ նավակի մեջ, նորմալ է, գնում ենք առաջ, մյուս ակցիաները էլի շարունակելու ենք պլանավորել, էստանից լավ տեսակ ակցիաներ կփորձենք անցկացնել ու կփորձենք այնպես անել, որ հնարավորինս զերծ մնանք կախվածություններից։ Փաստորեն ստացվեց, որ Կարապի լիճը կոնկրետ այս դեպքում կախվածություն ունեինք լճի մակերևույթից, մակարդակից։ Կարող էիք ընտրել, թե ոչ։ Դե նայեք, հիմա եթե պայմանական ընտրեինք Երևանյան լիճը ու այսօր բոլորով գնայինք, պարզվեր, որ Երևանյան լիճը ցամաքել է, մի տեսակ կլիներ, կամ Սևանա լիճը աղետ կլիներ։ Ամեն դեպքում ինձ թվում է մեր ընտրությունը ճիշտ էր, որովհետև հնարավորինս քիչ վնաս տվեցինք մեր բնությանը։ Շնորհակալություն։